Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Վերջապես Ռեբեկան խոստովանեց, որ սիրում ա Արամին, մնաց որ ընդունի ու վայելի իր երջանկությունն Արամի հետ։ Հավեսով ու հումորով զույգ են Արամն ու Ռեբեկան, հատկապես Արամը։ Ռեբեկա ջան, հասկանալի ա, մեծ սեր ես կորցրել, բայց կյանքը Վահեով չի սահմանափակվում, դու սիրելու ու սիրվելու իրավունք ունես, գրում են հեռուստադիտողները։ Ինչքան բնական խաղ էր Ռեբեկան ու Արամը, ոնց որ իրոք սիրեին իրար, իրականություն լիներ, ոչ թե դեր, որ խաղում են։ Էլկային ասեք ամեն վայրկյան Արման չասի, սիրուն չի լսվում, մի նախադասության մեջ մի քանի անգամ Արման, Արման, ո՞վ ա համաձայն։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար, իսկ հեռուստասերիալում սպասվում են հետաքրքիր բացահայտումներ, որոնք կանենք մի փոքր ավելի ուշ, այնպես որ միացեք մեր ալիքին։